գործունեությունը, դուք քննադատական եք դարձ, որ դարձել աշխատավարձ չի ստանում եւ կաշառ չի ստանալու, եւ չեք քաշվում նման գործունեությունի համար, որտեղ ասում եք, որ այդ ծրագիրը հաջողվել է։ Շնորհակալություն, բավականին հետաքրքիր հարց էր։ Ես ոչ վստահ եմ այսօր եւս, որ այդ ծրագիրը հաջողված է, արդեն իսկ հաջողել է։ Դեպքեր լինելու են այսպես թե այնպես։ Չկա մի ոլորտ, որտեղ մենք, տեսեք, մեկ անգամ արդեն այս հարցին անդրադարձել եմ եւ ստիպված կրկին անդրադառնալու եմ։ Մենք բարեկային ծառայողներին կամ ոստիկանության այլ ծառայողներին ընտրում ենք հասարակությունից։ Եվ չի կարող որևէ մի կառույց լինել իդեալական, գերիդեալական վիճակում, հասարակության որոշ այլ շերտեր լինեն մեկ այլ կարգավիճակում։ Մենք փորձել ենք եւ փորձում ենք հնարավորինս անել ամեն հնարավոր բան, որպեսզի նման երևույթները բացառենք։ Բայց այս պահին, եթե չեմ սխալվում, մեկ բարեկ ձերբակալվել է, սակայն քննությամբ եւս, եթե չեմ սխալվում, երկուս անցնում են։ Եվ երկու քաղաքացի։